տարբեր ժամանակաշրջանում Հայաստանին դետվել են լուրջ մարտահրավերներ, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին քաղաքական բնագավառներում. Դրանց ճիշտ և ժամանակին դիմակայելը գրավական է մեր պետականության հետագա գոյության համար։ Նշված խնդիրների համատեքստում իրենց ուրույն տեղն ունեն երկրի անվտանգություն ապահովող գործառույթները։ Դրանց շարքում են երկրի ռազմապաշտպանական, տնտեսական, հոգևոր, մշակութային, կիբեռնետիկ և տեղեկատվական անվտանգության ուղղված գործողությունները։ Սկսած 2018 թվականից իշխող կուսակցությունը ջանք չի խնայել պետության անվտանգային գոտին, ինչպես նաև ՀՀ շուրջ տարիներով ձևավորված անվտանգային միջավայրը վնասնելու ուղղությամբ։ Առաջին հարվածները հասցվել են բանակին և տնտեսությանը։ Այս ամենի արդյունքում մենք դիմավորեցինք թուրք ադրբեջանական տանդեմի կողմից հրահրված պատերազմը, բարոյալքված և իշխանության էժանագին շահերին ծառայցվող բանակով։ Պատերազմական իրավիճակի կառավարման խայտառակ ձախողումը, դելիտանտիզմը, քաղաքական կարճատեսությունը և Արցախը թշնամուն հանձնելու միտումը հանգեցրեց բազմաթիվ զոհերի, հազարամյա հայկական տարածքների կորստի և ցավալի բարդության։ Կնքելով Ադրբեջանի պայմաններով կապիտուլյացիան, իշխանությունը առ այսօր կատարում է իր առջև ստացված բոլոր ապազգային պարտավորությունները, սակայն հետամուտ չի լինում, որպեսզի թշնամին ևս կատարի իր վրա վերցված պարտավորությունները։ Դրա վառ հետևանքն է նաև ներկա սահմանազատումը, որը չգիտես ինչու իրականացվում է միայն Ադրբեջանի շահեկան պայմաններով։ Թե ինչպես է ապահովելու մեր սահմանամերձ բնակության անվտանգությունը թշնամու հետակա ոտնձգություններից, իշխող թևը որևէ կերպ չի մեկնաբանում։ Հերթական հարվածը մեր անվտանգությանը, դա իշխանական թևի հայտարարությունը հապկից դուրս գալու մասին։ Գտնում եմ, որ նման հայտարարությունները ոչ միայն վնասում են մեր երկրի հեղինակությանը դաշնակից պետությունների աչքերում, այլ նաև կարող են հանգեցնել շատ լուրջ և անդառնալի հետևանքների։ Ռեֆորմիստների կուսակցությունը, հաշվի առնելով վերնշվածը, իր քաղաքական գաղափարախոսության ենթատեքստում զգալի տեղ է հատկացնում պետական անվտանգության հարցերին։ Մասնավորապես, հնարավորին կար ժամկետներում անհրաժեշտ է բարձրացնել բանակի մարտունակությունը, հետևաբանորեն զբաղվել զինված ուժերի ժամանակակից զինտեխնիկաները համալրելու հարցերով, լուրջ ուշացում դարձնել սպայական անձնակազմի պատրաստվածությանը, պայմանագրային ծառայության ներգրավել առողջ, ֆիզիկապես պատրաստված և բարոյապես հասուն մարդիկների, արմատախիլ անել բանակից բոլոր անառողջ երևույթները, որոնք բացասաբար են անդրադառնում մարտական պատրաստվածության և անձնակազմի բարոյահոգեբանական որակի վրա։ Այնուհետև, անհրաժեշտ է բարձրացնել ազգային անվտանգության մարմինների ծառայության աշխատանքի էֆեկտիվությունը, լրջագույնը զբաղվել այն հարցերով, որոնք խոչընդոտում են դրանց իրականացմանը։ Պետք է հիշենք, որ ազգային անվտանգության ծառայությունը դա մեր պետականության հենքի անսասանելիության գրավականն է։ Լրջագույն աշխատանք պետք է տարվի իրավապահ համակարգի ոլորտում, մեր իշխանության գալու պարագայում, մենք մեր ուրույն օգնություն ենք ցուցաբերելու, որպեսզի նրանք հնարավորություն ունենան անկաշկանդ իրականացնելու սահմանադրությամբ իրենց վերապահված գործառույթները, միաժամանակ աչալուրջ հետևելու ենք, որպեսզի լիարժեք պահպանվեն իրավապահ մարմինների տեսադաշտում հայտնված սուբյեկտների սահմանադրական իրավունքները։ Սա է բարոյապես առողջ հասարակություն ստեղծելու միակ ուղին, ինչը պետականության անվտանգության թիմի գրավականն է։ Մեծ ուշադրություն է դարձվելու մեր արտաքին քաղաքականություն իրականացնող սուբյեկտներին, որոնց օգնությամբ գործուն ջանքեր պետք է ներդրվեն վերականգնելու համար բարեդիրացիական հարաբերությունները մեր դաշնակից և բարեկամ երկրների հետ։ Դիվանագիտական հետևողական աշխատանք պետք է տարվի նաև միջազգային հարթակներում, նախ և առաջ վերականգնելու համար մեր պետության խեղված հեղինակությունը, այնուհետև առաջտանելու համար այն խնդիրները, որոնցից կախված է մեր երկրի հետագա անվտանգությունը և պետականության գոյությունը ընդհանրապես։ Հարգելի ընկերներ, որպեսզի չմոռանանք տարատեսակ հարցերի շուրջ
Ես փոքր փորձեցի հակիրճ ներկայացնել անվտանգության հարցերով մեր քաղաքական տեսլականը։ Մեր ծրագրերը շատ են, բայց դրանք իրականացնելու համար նախ եւ առաջ պետք է հասնել իշխանության կամ ժողովի կողմ հասկանալ։ Այնպես որ արժանում բոլորի սպասվում է երկարատև եւ բարդ աշխատանք, սակայն մենք պետք է ունենք պեսանից կախված այն ամենը, ինչ ունակ ենք մեր երկրին ծառայելու համար։ Շնորհակալություն։ Thank you.